Լուսանկարից դեպի հավերժական պարսկական գլուխգործոց։ Յուրաքանչյուր ընտանիք ունի մի լուսանկար, որը պատմում է սիրո, ժառանգության անմոռանալի պահերի մասին։ Պատկերացրեք, այդ թանկարժեք սպիտակ հիշողությունը վերածվում է թանգարանային որակի պարսկական ձեռագործ գորգի։ Յուրաքանչյուր դիմանկար մանրակրկիտ ձեռքով է հանգուցվում, հազարավոր հանգույցների միջոցով կենդանացնելով յուրաքանչյուր արտահայտություն, յուրաքանչյուր մանրուք, յուրաքանչյուր զգացում։ Սա պարզապես լուսանկարի վերարտադրություն չէ։ Այն դառնում է եզակի կերպարվեստի ստեղծագործություն, պահպանելով ձեր ընտանիքի ժառանգությունը աշխարհի հնագույն ամենահարգված գեղարվեստական ավանդույթներից մեկի շրջանակում։ Daniel Becasse-ի ձեռագործ պարսկական դիմանկարային գորգը հեղինակության, մշակույթի ժամանակից վեր արհեստագործական վարպետության խորհրդանիշ է։ Ի տարբերություն սովորական լուսանկարների, այն ստեղծված է սերունդների ընթացքում պահպանվելու համար, դառնալով թանկարժեք ընտանեկան ժառանգություն, որը փոխանցվում է ծնողներից երեխաներին, իր մեջ միավորում է ինչպես զգացմունքային, այնպես էլ գեղարվեստական արժեք։